Çevçe Sireli Hayrına Gitner. Aysor Gışar Nagem Mer Zegüçü Hayrına Dirüken Masin. Kanivor Nor Dariye Poloruit Gmahtem Haçoğ Darim Patyaroğ Çütenen Մտքի որոշ հանգստություն եւ ծեր նպատակը դրած գործունեության հաջողություն եւ հարադեւ աշխատանք եւ հետապնդում մատ նպատակներում։ Այսօրվա նյութս քաղած եմ այդ արդահայտությունները, որ ժողովուրդը հրած են որպես մաղթանքներ մեկ մյուսին նոր տարվա արդիվ։ Իրականության մեջ ինչ է նոր տարին։ Հուլիոս Կեսարը Քրիստոսի առաջ հաստատեց նոր դոմարը, այսինքն մեր երկրակունտը արևին շուրջը գտարնա եւ գավարտի մեկ շրջանը 365 օր ու քիչ մավելի էր եւ հաստատեց նահանջ տարին մինչեւ 15-րդ տարը ասակետները, հաշվարկներ եւ այլնին դեցան, որ 11 ժամի չափ սխալմունք կա եւ մեծ մասամբ եկեղեցականները հետաքրքրված են այդով։ Գրիգորիո Բաբը, Գրիգորի երկրորդ Բաբը, ուրեմն հաստախում կազմեց եւ ուզեց շտկել ածխալը եւ հաստատեց Գրիգորյան դոմարը։ Եմ միջը որս կգործածենք մենք ադ Գրիգորյան դոմարը։ Ուրեմն ժամանակի հաշվարկ է, երբ որ գցեն նոր դարին, ասպեր է, ասմաղտակների իրագացն է, իրականության մի չի համապատասխաներ։ Մենք ենք, որ կպոխվինք ադ դարվանտացքին, եմ մենք է, որ մեր գործունեության մտածելագերբով, ապրելագերբով, նպատակասլաց գործունեության նախաձեռնություններով պիտի կատարենք մեր փափակները, երազները։ Երբ որ գցեն նոր տարին խաղաղություն բերե, ադամ բանկություն չունի։ Խաղաղությունը քու աշխատանքդ եւ քաղաքական ու ազգային ուղղությամբդ միտի ունենաս, միջավայրի մեջ, որ գուզե քեզի փնաչնչել, ներկայիս Հայաստանի թրությունը ադ է։ Ուրեմն երբ որ գսեն առողջություն, հասկանալի է, այսինքն նոր տարվա ընթացքին առողջ ղիր, առողջ լալու համար հոգ պիտանիս քու ապրելագերբից, սնունդից, մարմնամարզից, գամքի ուժիտ եւ շրջակայքեն շաչաստվելու։ Վերջը գսե ուժ գորով ունենաս, ուժ գորով ունենալու համար, եթե մարմնական է, պիտ մարզվիս, եթե հոգեկան է, ուրեմն որոշ քիրքեր պիտ կարդաս, որոշ եգեղեցական կամ ոչ եգեղեցական փիլիսոփայական անմիջավայրի մեջ պիտի ընթաց, որ ուղություն առնես եւ ճշգրիտ ճամփային ընթաց եւ գարենաս քու առավելություններդ մեջտեղ բերել եւ քու թերություններդ բացեցնել կամ վերացնել։ Հիմնականորեն նոր դարին առիթ մնե, որ անցյալի սխալները չգրկնես,
նոր ուղություններ առնես եւ հարադեվել քիննաս գամքի ուժը ցույց տաս եւ քու ճշգրի ճանապարհը բարդացրես ուրիշին Հայաստանի մեջ դիրած է անդարբերություն Նոր դարին ինչ պիտ բերի ասոնց Ավելի անդարբերություն Ժողովուրդը պիտի արթնա Որ քիննա թե առաջնահերթը ինչ է իրեն համար կյանքի մեջ Ոմանք մաղթեն երջանկություն Երջանկություն բար մնե, որին իմաստն էլ չեն գիտեր ինչ է։ Իտալացի 1800 վերջերը բանաստեղծը սահմանած է։ Գսե, «Ունա թիմո ֆուգաչե», այսինքն «փախչող բահ մնե» կամ «թրչող բահ մնե»։ Այսինքն «կողունակության կակադնագետն է երջանկությունը»։ Որ գտեվե մինակ ագնթարթմը Ադե երջանկությունը մարդ ինչպես կնա 1 տարի երջանի գլա Սուտ է Խապեյություն է Սնամդություն է Կոհլա գազ կնամ ես Բավարարվիլ գազ կնամ ես Հոգեպես հանդար եւ խաղաղը լալ գազ կնալի է Հայտի երջանիկ, չէ, ուրեն իս կսպեն մենք դարվա ասկիսպեն կսկսինք իրար խապել, հոսկեր գսենք, որ իրականության չի համաբալացխաներ, նույն հրաված վարճագարկը, հոստումներ դվավ և չարկեց, և Ժողովրդի անդարբերությունը իրեն պատասխանատվության չընդարկեց։ Այդ է հիմնական հարցը Հայաստանի մեջ։ Օրենքը խախտողը, խոստումը չկատարողը, պատասխանատվության չընդարկեր, չպահանջեր, որ իր ասածները կատարե, եթե չկատարե, իր պաշտոնեն հեռանա։ Եթե ճուզեր հերանա, հերացվի, հերացնել դան իրեն։ Այդ է հիմնական հարցը հայության Հայաստանի մեջ։ Հաջորդ հարցը, իրալ ձեր բռնել քնալ թեպի հաղթանակ։ Եթե աս իրականությունը գիտեիք, մինչև իման չուչրիկ, գիտես, որ իրար ձերկ պրնելը սել է, համախողոլար, աչակցի, նույն նպատակի ձարայել, որպեսի երթաց հաղթանակ, ըջշկրիտ առաջնորդի միջոցով, ասվոտ աս բաները չրիկ, 5 տարի է չեք հրաձած բաները, իր արձեր չեք տված, ընդհակառակ իրար ու հայոյացեք, նախադաձեք, զրբարդաձեք, պատասխանատու անցիք, չեք բաջած։ Աս իրականությունները աչքի առջև դիտարկեք, երբ որ նոր տարվա առաջին օրը սկսիք ապրիլ։ Գուզեք նույնը չարնագվի։ Հայրենին իսունըմ Հայաստանի մեջ կսեմ ոչ։ Լավ, եթե ոչ, ատ չարնագության որոշումը որուն ծերքն է։ Վարճագարկին։ Եվ որ գիտեք, որ վարճագարկը սխալ ճամպայով գերտա։ Ինչ համար չեք փոխեր։ Ոման գսեմ, որ նախորդները պիտի կան, ինչի թույլ պիտի տաս, որ նախորդները կան։ Եթե բարդեզ ունիս, թրացիդ կխաղտե, բադ գշին է, քողոյիդ վրա կպլես։ Կամ երբ որ բարդեզետ կու կա առանց կու համացայնության բդողներ կխաղե,
կանագոցես, կհարվածես, որ երկրորդ անգամ չկա։ Ինչու համար պետության հետ նույն բանջարդիրություն չեք ներկայացնել։ Չէ՞ որ Հայաստանը ձեր հողն է, ձեր ընտանիքը հողն է, գուցե կարդակախտել, այսինքն ձեր բաբենական հողը ցկել թուրքին և ադրբեջանցին, ας պետության գործընթացը հողը դանի։ Հինգ տարվա մեջ ինչ եղավ, պատերազմ գործընթացիկ, Հայաստանից համարները ներս մտան գրավեցին, յոթը շրջանները դվիկ, Թաշտային Ղարաբաղը սկիզբը դրվեցավ, իմ Լեռնային Ղարաբաղն ալարին, հայկական բաբենական հողը դվիկ ադրբեջանցին, ուր անցյալ 30 տարիներում մեկ հատ ադրբեջանցի չէր ապրել հողում, բոլորը հայ էին, ինչու դրվեցավ, որտեղ վարչակարգը ասաց, որ պատերազմ գնե, հիմա գսպանա պատերազմ գնե, գսե 7-8 գյուղերը Հայաստանի մեջ, որ ռազմավարական թիրքեր ունին, չիտակ, պիտի համաձայնի կադոր, նոր դարին է, որոշում պիտի առնեք, կամ Հայաստանի հողին դեր գտարնակ, կամ գտարնակ քաղաքական, կամ ենթարկված Ալիևին հրանքներուն, համաձայնի կադոր, մեծ մասամբից են ոչ, ուրեմն ինչու գծկեք, որ ας վարչակարգը ας ծրագիրը առաջ կտանի, վարչակարգին քանի անգամ հիշեցվեցավ, երկու կաթողոսներ հիշեցուցին, մտավարականներ հիշեցուցին, ակադեմիականներ հիշեցուցին, զինվորականներ հիշեցուցին, սպիրկը հիշեցուց, բայց որևէ մեկու մարդու չի տներ և իր ընթացքը կշարունակե, ասկոքուտ ընթացք է, կամ ասկավնաս, աբացույցը ծույց կուտա, որ ասկավնաս է, ինչու համար գհանդուրժեք, նոր դարի է, կայլարեք, որոշումրեք, գազմագերբեցեք, որ հաջորդ անգամ ձեր թրացին ադրբեջանցի չլա, այդ ընթացքը հոնգերթանք, ութուքի ուտանը ինչս էլ է, անար ռազմավարական թիրքեր ունեցող Հայաստանը պիտի բաժնվի երեք մասի, հյուսիսային մաս, ուր ադրբեջանցի հոնդեղը անցքի վրա հյուսիսի և Կենտրոնի Հայաստանին իրենց գյուղեր ունին, գլխավոր ճանապարհները իրենց գյուղեր են գանցնի, այսպես կոչված իրենց, իրենցը չէ, գհավագնին ադոր, նույնն է հարավային մասը Հայաստանի և կենտրոնական մասը, այսինքն Հայաստանը ակցանի մեջ պիտի առնվի, վաղը պիտի գյուղերը դվեք, գյուղերը պիտի տաք, ադրբեջանցիները պիտի գան, գցի ադրբեջանցիները պաշտպանելու համար, ես զոր կմրցնեմ հոնդեղ ոստիկաններ, եմ մի քանի ընդհարումներ կարաչացնե, որ մի քանի ադրբեջանցի մեռնի կամ վիրավորվի, գցի ես իմ ժողովուրդս պիտի պաշտպանեմ ու բանակը մտցնե, վարչականքն ամբիսե մենք պատերազմ չունենալու համար բարդավոր ենք ընդունելու, զիջելու, շարունակական զիջում գերթը անցյալ 5 տարիներուն, ես մարգարեություն չեմ ըներ,
կորձնտացը ադ է։ Համոլություն է, որ բարդված է, գբարդվի, նորեն պիտ բարդվի։ Ինչ է լուծումը։ Նոր դարի է, որոշում պիտ առնեք և լուծում։ Լուծումը հստակ է։ Նոյեմբեր 2020-ի, երբ որ Երագոյում հայտարարություն եղավ, հաջորդ օրը Փաշինյանը պաշտոնին պետք էր հեռացվեր։ Եթե հեռացվեր, Ղարաբաղը չէր բարբվեր։ Եվ Ադրբեջանը սահմանային քյուղերը 2000 քառակուսի կիլոմետրը ինչաբ է, չէր գնաքրավել։ Հայկական հարցը պիտի երթա միջազգային թատարան։ Հայաստանի ժողովուրդը պիտի արթնա և ադ պահանջի ներկա վարչակարգեն։ Ներկա վարչակարգը չհամաձայնի, պիտի հեռացնե։ Նորը կա և պիտի պահանջի երեք բան, որ Հայաստանի ներկա հանրապետությունը իրավահաջորդ է 1918-ի հանրապետության։ Մեկ, երկրորդը 1918-ի հանրապետության խոստատված միջազգային գազմագերբության 162,000 քառակուսի կիլոմետրը Միացյալ Հայաստանին պիտի պահանջվի միջազգային թատարան։ Երրորդ, Վիլսոնյան իրավարար վճիրը դարվի միջազգային թատարան, միաժամանակ թիմվի Ամերիկայի Միացյալ Նահանգներու որպես հովանավոր, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահը ըստորագրեց և գնքեց Հայաստանի արևմտյան սահմանները, Հայաստանի հատկացնելով 4 նահանգներու մեծ մասը արևմտյան Հայաստանի՝ Վան, Տիֆլիս, Էրդրում, Տրաբիզոն։ Մենք առաջադրանք պետք է ունենանք հայերս, թե Հայաստան, թե Սպիրկ, որ ազ հողերում պիտի դիրանան երթալով միջազգային թատարան։ Ազ վարչակարգը ճուզ էր, ազ վարչակարգը պետք է հեռացվի։ Ռուսը ճուզ էր, միջոց միզեսվի Հայաստանի մեջ, որ ռուսը իր խոսքը առաջ չգարենա դալի։ Եթե այդ կորձնտացները, կորձնականները առաջ չդարվին, Ադրբեջանին գուտան 8 քյուղերը, Հայաստանը կբաժնվի 3 մասի։ Հյուսիս են հարավ երթալու համար Ադրբեջանի անցակետերին պիտի անցնիս։ Հաթե ձեր դեսլագանը խաղաղություն կուզեք, որու հետ։ Փաշինյանի պերանովը սա, որ Ադրբեջանը ցեղասպանություն կգործե Ղարաբաղի մեջ։ Արցախ բառնալ չսավ։ Լավ, եթե Ադրբեջանը ցեղասպանություն կգործե Ղարաբաղի մեջ, ինչու համար Հայաստանի մեջ արդագարգ Ադյան թատարան չգազմեց և չթատավարտեց Ալիևը և Ադրբեջանի կառավարությունը, որպես ցեղասպանություն իրագործող և վերջը դանի միջազգային թատարան։ Չրավ, չուզերն է։ Իր ուղեկիցը աչ է, իր համոզումը աչ է, աբասկային է։ Հայերեն նույնիսկ մաքուր բառեր չգործած էր։ Հայաստանի մեջ հայերեն լեզվի մասին օրենք կա։ Այդ օրենքը ինքը չարգեր, իր նախարարները չեն արգեր, խորհրդարանի մեջ չհարգվիր, հերադեսինի մեջ չհարգվիր,
Yer vor merk oren ke che harke. Manavant vor varchabet mı, nakarar mı? Kam horur tarani batkama vor mı? İnç petkeyne. Dukan vi. Ye bacı vi. At gorzu vi Hayastani meç voç. Am bacelud çunga. Nor darva antatskin Hayastani amme mek anhat. Bidis kisi pokel pokenen abeli bidis kisi korci ansnil. Vor ir. Anhadagan. Yev askayin iramunknere. Harkvin ye başvanvin ye virakorzvin. Am vor oren gakhte. Ժողովրդական ադյան կգազմվի։ Ժողովրդի իր ադյանը կունենա, քանի որ պետությունը չուզեր ընել։ Ժողովրդի իրավունք ունի, որովհետև Հայաստանի երկիրը ժողովրդաբար կնկատվի, այսինքն դիրողը ժողովուրդն է և ոչ թե իշխանությունը։ Երբ որ պետությունը օրենք հարկել չի դար, Ժողովուրդ մասնավոր ադյան կգազմ է, ոման կսեն հեղափոխություն է, հեղափոխություն չէ, ազատ անկախ երկրի մեջ օրենքը ադ է, երբ որ վարչապետը լեզվի մասին օրենքը չհարգեր, ժողովուրդը փողոքե կրություններով, ցույցերով, Նույնիսկ երթալով բանգարաբարական շենքի մուտքը արգելակելով, ցուցաբաստարներով, դամ ինքը հայկական հողերը գուզե դալ թուփանի Ադրբեջանի, երբ որ ցույցերը օգուտ չեն քորսականի կանցվի, ինչ գործականը, դուք շատ ավելի լավ գիտեք, պետք է թույլ դրվի, որ Հայաստանի ցամանատրության օրենքները ոտնահարվին իշխանության եկած անձերը եւ իշխանության եկած անձիկ իրավունք չունին համահայկական հողադարածները Ադրբեջանուին տալու Հայաստանի հողադարածքը բոլոր հայության կպատկանի Ոչ թե Հայաստանի հպատակներում մինակ։ Ադի խեղաթյուրումն է օրենքի։ Խդրականություն է։ Այսինքն սպիրտ ծնած հայը հայ չէ։ Ոման գսեն ուրիշ երկրի քաղաքացի, ինչ ուրիշ երկրի քաղաքացի եղած է։ Մարդավորված, որպեսզի գարնայր գյանքը ապրի։ Եվ հայ մնա, ըստ սպիրկի մեջ ավելի լավ հայեր կան, քան թե Հայաստանի մեջ, ամենը չէ, բայց նկատելի թիվով, եթե ըստ սպիրկի ներկայացուցիչ Հայաստանի վարչապետը լար, շատ ավելի լավ թիրքի մեջ կլայնք մենք, Հայաստանի պետությունը պիտի լա համահայկական պետականություն, Ձնունդով բոլոր հայերը պետք է Հայաստանի քաղաքացի լինեն, իրավունք ունենան քվեարկելու, ընտրելու և ընտրվելու և իրենց բարդավորությունները կատարելու ինչպես որ Հայաստան ծնած անձը, հարգերը, դուրքերը, զինվորությունը և այլն։ Այդ է հիմնական հարցը Հայաստանի մեջ։ Ժողովուրդը իսկական հասկացել չէ։ Ցավով գսեմ ասի, ես ամոլ մեծամիտ, բատմության խորաբես անձանոտ, իրենց ուզած ձեռքով կմեկնաբանեն եղելությունները, Հայաստանը պիտի պաշտպանվի բոլոր հայերու կողմէ, ըլլան անոնք որ գաբրին Հայաստանի մեջ կամ սփյուռքի մեջ։ Հայաստան պիտի ունենա խղճամիտ, ասկանվեր, հերադես, փորձարու, թիվանաքետ, քաղաքաքետ,
Վարչապետ մը ներգայիս ադունին ոչ։ Ուրեմն ինչու գպահեք։ Նոր դարի է։ Նոր քայլեր պետք է ընդնեն։ Ոչ թե խոստումներ ու մախտանքներ եւ այլն եւ այլն։ Խաղաղություն թողլա։ Խաղաղություն երկիքեն ճիշտն է։ Թուն է որ միջավայրը կստեղծես։ Գցանցի ճիշտնամին այն ասիճանի, որ գիտնա, որ եթե ինքը արձակի, պիտի մեռնի։ Եվ իր մայրաքաղաքը օդ բիդելն է։ Այդ վախը, որ մտցնեց իր մեջը, չի համարձակիր սահմանը մտնելու։ Այդ գետի պիտի հասնենք մենք Հայաստանի մեջ։ Այդ գետին հասնելու համար համահայական պետություն պիտի լինի Հայաստանի մեջ։ Սպիրկի կարողականությունը Հայաստան պիտի բերենք։ Եվ ոչ թե տապտպած, փողոցին եկած, համալսարան հազիվ ավարտած նախարար դարձերեն։ Դիտաղելի բան է։ Աշխարհի մեջ հայերեն ցանցված են որպես խելացի, փորձարի ու հերադես, հերանգարային նախակայլեր անող։ Իսկ ի՞նչ Հայաստանը։ Արժի է զրկեց Հայաստանի ներգավարչակարգը բոլորայության։ Ուրեմն, նոր դարվա արդիվ ամեն մարդ պետք է նստի և մեկ կամ երկու ժամ մտածե։ Ինչ սխալները ռած է, ինչ պետք է ըննել, ինչ կրնարներ, որ չի ըռած, ներկա Հայաստանի վիճակեն թուրս ելնելու համար, ինչ սխալներ եղած են և ինչ պետք է ըննել։ Եվ ամենին կարևորը գործնականորեն ինչ պետք է ըննել։ Գլխավոր հարը գազմագերբվիլ է։ Պետք է թուք աթոռներու, թիկնաթոռներու վրա նսել է վերև էլա կսկսի գազմագերբվիլ։ Ուղեկից կծել, թե մեկ տարվա մեջ ինչ պիտինեք ուր էր տակ։ Մենք ունինք բռնակարաված հողադարասներ, թե Թուրքիո, թե Ադրբեջանի գոմը։ 1951-ին վեր ԱԱՏ պահանջադիրությունը չէ ներկայացված։ Մենք հաստարի պիտի սկսինք ասկային պահանջադիրություն, նյութի մասին համաժողովներ և պահանջել մեր հողերը, մեր գործունեության հարստությունը, մշակույթը և ցեղասպանված ժողովրդին կարողականության համապատասխան հատուցում։ Ոման գսեն երևակայական է, ոչ, երևակայական չէ, հայոց ցեղասպանություն ընդունված է։ Ինչ կնշանակե։ Որ ցեղասպանություն կատարողը պետք է բաջվի, ընդունի, որ ցեղասպանություն գործած է և հադուցում կատարը։ Թուրքիան չզեր ունտունի, նա միջածկային թադարանքա։ Բաջվողները արդեն բաջված են, Չան Նաթալիի գոմե գազմագերբված հայ, չսեմ որի ժանուկներու, արդար հադուցներու գոմե։ Ինչ կմնա, հադուցում և թեղացպանության հետևանքներու վերացում։ Մենք երեք սերունդ գործընթացինք, որ իրենց պապենական հողի վրա կապրեին։ Մեր հողերը, մեծ հորս հորը, գալվածը թուրք ունի հիմա, դունի մեջ ալ կապրի, քաթեր ու դեսեր են, ինձյալ վրնդած է,
Հայոյաձը հիմա ես պիտի մորնամատի Պաշինյանի մնանք ասի մորցիր խաղաղություն կնքենք ի՞նչ խաղաղություն թուրքը որ իմ դադիս բաբիս ավելի ճիշտ է դա մեջ կաբրի գալված ունի Tüzeni, aykiner ve aylın. Dunu. Yevinci vırında. Ador het hağutun gareli yene. Çe, minçe vur mer hoğer uçi diranank, hağutun çiga morçek. Ama mangısın Azerbaycan'ın oren karçagi. Patat besere vur, ki harçagi. Taşnakitner kadir. Çıgan taşnak ne şat kan. Vadiye vur tun çuzes. İrenç çiharkes. İrenç telatrutyunner lur çoren çever luces. Ha çor tankam yer vur uzet soknu çen. Çen ama odenar. Nünarin artsakhi barakayin. Paşinyana yev Ղարաբաղի վարչագարկը Միսկի խումբի հետ չուզեցին հանդիպել։ Պաշինյանը ուզեց իր մեկնագետենը սկսի։ Դես հանգարտունքը։ Ուրեմն նոր դարին առաջադրանք պետք է լա ձեր ամեն մեկուն մեջ։ Ինչպես վերադինանալ մեր բաբենական հողերուն։ Ինչպես Հայաստանի մեջ ունենալ բեդագանություն հարկել օրենքները, օրենքները հարկել դա, չհարկողները բաճվի և պարիգեցիկ գյանք ունենալ, իսկ խաղաղության համար պետք է բադրաստվի, բադրաստության առաջին պահանջն է, Ռազմա արդյունաբերական գետրոն դառնա։ Ասխը բարերով գավարդեմ այսօրվա մեր զեկույցը և գշարունակենք հաջորդ անգամ։ Ձեզ ուրիշ։